օր սովորականի պես ես ու ընկերս ուշ ժամի օնլայն խոսում էինք։ Մտքովս անցավ կատակել։ Ստեցի, թե ես այս վայրում եմ ու կռվի մեջ եմ ընկել շուտ արի։ Ընկերս հավատացել էր ինձ և Երևանի մի ծայրից հասել մյուսն ինձ օգնելու։ Բայց ոչ կարող էր ինձ օգնել, եթե տանը ինձ համար հանգիստ նստացեի։ Ընկերս արդեն տվյալ վայրում էր։ Էլ չշարունակեցի սուտս և ասացի, որ ուղղակի ուզում էի կատակել։ Ես մտածում էի, որ ընկերս կհասկանար ինձ, բայց մենք վիճեցինք։ Ճիշտ է, ես ընդունում էի սխալս ու արդարանում։ Միաժամանակ գիտակցելով, որ իմ սխալ արարքը կարող է նաև իր վատ անդրադարձ ունենալ ընկերոջս համար, բայց եղածը եղած էր։ Հիմա արդեն ամեն ինչ առաջվա հունով է ընթանում։ Կարծում եմ, ես միակը չեմ, որ այսպես ասած մի քիչ անհաջող եմ կատակել։ Կյանք է, յուրաքանչյուր սել։ Պահի ազդեցության տակ անում ենք այնպիսի քայլեր, որոնց հետևանքները շատ դեպքերում լավ ավարտ չեն ունենում, ցավոք դրանք երբեմն անդառնալի են լինում։ Ելույթս պատրաստելու ընթացքում պարզեցի, որ ընկերական շրջապատումս միակը չեմ այսպիսին։ Իմացա, որ ընկերս ապրիլի 1-ին կատակ էր մտածել ընկերուհու համար, բայց չէր մտածում, որ հետևանքները կատակ չէ լինի։ Ստել էր, թե ես քեզ չեմ սիրում, ուրիշ ընկերուհի ունեմ, դու իմ անցյալում ես, այդ պահը զվարճալի էր։ Բայց վերջում, երբ ընկերս պատմեց, որ կատակ էր, ընկերուհին չհավատաց և կատակն իրական դարձավ։ Միջև օրս նրանք չեն շփվում միմյանց հետ ընկերոջս ամտածված կատակի պատճառով։ Երբ ամենից վերջանում է և գիտակցում ես, որ զղջալը չի փրկում իրավիճակը, իսկ միակ արտարացումը դառնում է դա կատակ էր արտահայտությունը, որը միշտ չէ, որ փրկում է իրավիճակը, եթե մենք բոլորս հետևենք մեր տատերից և պապերից եկած հայտնի խոսքին և չափիր մեր կտրերին, գուցե ավելի քիչ հանդիպենք այդպիսի իրավիճակների։ Բայց դա չպետք է մոռանալ, որ կյանք է, բոլորս էլ մարդ ենք և ամեն ինչ պատահում է։ Ճիգտակված քայլից հետո լինում է անցանկալին, վիճում ենք, բաժանվում, հիասթափվում ու հիասթափեցնում, կորցնում ենք ինչպես վստահությունը, այնպես էլ այն մարդկանց, ովքեր պատրաստ են իրենց կյանքը զոհել հանուն մեզ։ Ճիշտ է, իմ պատրաստ դեպքերը այդքան էլ ծայրահեղ դեպքեր չէին, սակայն պատահում է նաև ծայրահեղ և դաժան դեպքեր։ Օրինակ, 2010 թվականի առաջին միասնական քննությունների ժամանակ դիմորդներից մեկը 0.5 միավորով դուրս մնալով համալսարանից իրենց հացեր նետել 7-րդ հարկի պատշգամբից։ Այդպիսի մի սարսափելի օրինակ էր Մայքլ Օրլի օրինակը։ Նա պատմում է, 2008 թվականի հուլիսի 28-ին նրանք խմել էին գարեջուր և ընկերների հետ պետք է իր իսկ մեքենայով գնային տուն։ Նա մտածում էր, որ ոչինչ, որ խմել եմ և կարող եմ մեքենա վարել։ Նա նստել էր ավտոմեքենայի ղեկին և ամրագոտին չէր կապել։ Տուն ընթանալու ճանապարհին նրանց ավտոմեքենան վթարի էր ենթարկվում և քանի որ նա չէր կապել ամրագոտին, դուրս էր շպրտվում ավտոմեքենայի դիմապակուց և ստանում գանգուղեղային և տարբեր տեսակի այլ ծանր վնասվածքներ։ Միջև օրս նա բուժում է ստանում և չի կարող շարժել իր մարմնի որոշ մասերը։ Ի դեպ, նրա ընկերները, ովքեր ամրագոտի են կապել, լիովին անմնասեր մնացեր։ Մայքլ Օրլին նաև կարգ է ստեղծել և իր գրառում այնտեղ կատարել, որպեսզի զերծպահի մյուս երիտասարդներին այսպիսի քայլերից։ Իմ կարծիքով, մարդ ինչքան է լինի գիտակից և հավասարակշռված անձնավորություն, պահի ազդեցության տակ գործի այնպիսի սխալ, որը գուցե որոշ խնդիրներ հանգեցնի։ Իմ ելույթով ցանկանում եմ ասել, մի քայլ անելուց առաջ սառը գլխով դատել և մտածենք հետևանքների մասին, որպեսզի չափսուսանք մեր առաջ քայլերի համար։